Նոր Մարշալի պլան, այսպես են բնութագրում ամերիկացի օրենսդիրները, Սպիտակ տան հետ անցած գիշեր ձեռք բերված պայմանավորվածությունները, որոնք թույլ կտան առաջիկա ամիսներին շուրջ $2 տրիլիոն ծախսել ամերիկյան տնտեսության վրա կորոնավիրուսի համաճարակի բացասական ազդեցությունը մեղմելու նպատակով։ Ամերիկացի սենատորները և Սպիտակ տան բարձրաստիճան ներկայացուցիչները հակաճգնաժամային փաթեթի շուրջ փոխադարձ համաձայնության եկան մի քանի ժամ շարունակված լարված քննարկումներից հետո, որոնք ավարտվեցին, երբ Վաշինգտոնում արդեն գիշերվա ժամը 2-ն էր։ After 5 days of arduous negotiations, after sleep-deprived nights, 5 օր շարունակված լարված բանակցություններից, անկում գիշերներից, իսկական բանակցային մարաթոնից հետո Սենատում ներկայացված երկու կուսակցություններն ի վերջո կարողացան տնտեսության փրկության ուղղված եւ Միացյալ Նահանգների պատմության մեջ երբևիցե արձանագրված խոշորագույն ծրագրի շուրջ փոխհամաձայնության գալ։ Դա սակայն ոչ թե տոնակատարությունների առիթ է, այլ սուր անհրաժեշտություն։ Նախ եւ առաջ սա Մարշալի ծրագիրը մեր հիվանդանոցների եւ առողջապահական կարիքների համար անցած գիշեր դիմելով գործընկերներին հայտարարում էր Սենատի դեմոկրատական փոքրամասնության ղեկավար Չակ Շումերը։ A Marshall Plan for our hospitals and medical needs. Սենատում ներկայացված հանրապետականների ղեկավար, որպես կանոն խիստ ծառնասիրտ եւ զուսպ Միչ Մաքքոնելը, անցած գիշեր եւս դժվարությամբ էր զսպում հուզմունքը։ Good news for the doctors and nurses in emergency rooms around the country. Սա լավ լուր է հիվանդանոցներում աշխատող բժիշկների եւ բուժքույրերի համար, որոնք պաշտպանիչ դիմակների եւ ֆինանսավորման նոր չափաբաժնի են սպասում։ Սա լավ լուր է Ամերիկայում բնակվող բազմաթիվ ընտանիքների համար։ Մի քանի օր շարունակված քննարկումներից հետո մենք պատմական համաձայնության ենք հանգել, որը թույլ կտա հնարավորինս կարճ ժամանակահատվածում տրիլիոնավոր դոլարներ ներարկել տնտեսության մեջ, ինչպես նաև ուղղակի օգնություն ցուցաբերել ամերիկացի աշխատավորներին, ընտանիքներին, փոքր բիզնեսին, արդյունաբերության այն ոլորտներին, որոնք տուժել են համաճարակի հետևանքով, օգնելով դրանց հաղթահարել ցակած դժվարությունները, հայտարարում էր Միչ Մաքքոնելը։ Արևմտյան լրատվամիջոցներն արդեն իսկ որոշ մանրամասներ են հաղորդում ձեռք բերված պայմանավորվածությունների եւ այս կամ այն ոլորտին հատկացվելիք օժանդակության կոնկրետ ծավալների մասին։ Reuters-ի տեղեկություններով առնվազն $75 միլիարդ կուղվի առողջապահական համակարգի կարիքները հոգալուն, չի բացառվում սակայն, որ այդ գումարը աճի, հասնելով $100 միլիարդի։ Դեմոկրատների համոզմամբ, օրինակ, հիվանդանոցներին հատկացվելիք օգնության ծավալը հարկավոր է ել ավելի մեծացնել, հասցնելով 130 միլիարդի առաջիկա օրերին, այս թեմայի շուրջ բանակցությունները ըստ ամենայնի շարունակվելու են։ Շուրջ $0.5 տրիլիոն է ուղղվելու կորոնավիրուսի համաճարակի հետևանքով լրջորեն տուժած ոլորտներին, մասնավորաբար նախատեսվում է ավելի քան $60 միլիարդ տրամադրել ամերիկյան ավիաընկերություններին, եւս $250 միլիարդ է ուղղվելու Միացյալ Նահանգների այն քաղաքացիներին, որոնք կորոնավիրուսի համաճարակի պատճառով ծագած տնտեսական ճգնաժամի հետևանքով գործազուրկ են դարձել։ Շուրջ $0.5 տրիլիոն նախատեսվում է ուղղել տարեկան մինչև $75,000 եկամուտ ունեցող ամերիկյան ընտանիքներին, փորձելով մեղմել հարկադիր պարապուրդի ընթացքում գրած վնասները։ Հանրապետական սենատոր Մարկո Ռուբիոյի պնդմամբ հակաճգնաժամային փաթեթում ևս $350 միլիարդ է առանձնացվելու փոքր ձեռնարկություններին վարկեր տրամադրելու նպատակով։ Սենատում ձեռք բերված համաձայնությունները հաշված ժամերի ընթացքում դրական ազդեցություն ունեցան համաշխարհային ֆոնդային շուկայում տիրող կացության վրա։ Ասիական բորսաներում վաղարավության զգալի աճ արձանագրվեց, մոտ 3%-ով աճեց նաև Brent տեսակի նավթի գինը։ Համաշխարհային ֆինանսական շուկայի վրա հանդարտեցնող ազդեցություն ունեցավ նաև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի նախորդին Վաշինգտոնում արված այն հայտարարությունը, ըստ որի աշխարհի թիվ 1 տնտեսության բնականոն աշխատանքը կարող է վերականգնվել արդեն 3 շաբաթից, ապրիլի կեսերին։ America will again and soon be open for business. Ամերիկան շուտով, շատ շուտով կրկին բաց կլինի տնտեսական գործունեության համար, շատ ավելի վաղ, քան այն 3 կամ 4 ամիսները, որոնց մասին խոսում են ոմանք։ Մենք չենք կարող թույլ տալ, որ դեղամիջոցն ավելի վնասակար լինի, քան խնդիրը ինքնին, հայտարարում էր Միացյալ Նահանգների նախագահը։